Hanun hor yevortvo yevokvuin serpo amen. Haytnutyun Hovhannes Arakyalin 4-rd glukh Astutso kahe yev yetnayin bashtamunk. Yev aha aske yet desa yergynki mech patsvats turma yev poghi hnchuli nman tsayna vor nakhabes lsatsei intsi het gkhoser u gser. Hosyel Եվ ես քեզի ցույց պիտի տամ, թե ասկեի հետ ինչ պիտի պատահի։ Եվ ամիջապես հոգին զիս վերացուց, հոն երգնքի մեջ քահ մգար, և քահին վրա նստած էր մեկը, որուն դեսկը հասպիս և Սարթյոն թանգակին քարերու փայլք ուներ։ Անոր քահին շուրջ ձիրանի կոդի մգար, զմրուխտի փայլքով, և քահին շուրջ գային 24 քահեր, որոնց վրա նստած էին 24 երեցներ, ջերմակ հագուստներ հակած և իրենց գլխուն ոսկեղեն վսակներ։ Այդ քահեն փայլադագումներ, ցայներ և որոդումներ գելեին։ Քահին արչև հրափորփոք 7 չահեր գային, որոնք Աստուծո 7 հոգիներն են։ Քահին արչև գար նաև ապակեղեն ձովու նման տարածությունը փյուրեղի պես վջիտ։ Հոն Գետրոնը, քահին շուրջը, 4 գոմեն գային 4 գենտանիներ, արչևեն ու յետևեն աչքերով լեցուն։ Առաջին գենտանին արյուծի նման էր, երկրորդը եզի, երրորդ գենտանին թեմքը մարդու թեմքի նման էր, և 4-րդ գենտանին թրջող արձիվի նման էր։ 4 գենտանիներն յուրաքանչյուրը 6 թևեր ուներ, ներսեն ու թուրսեն աչքերով լեցուն։ Այդ գենտանիները քիշեր ցերեկ անդադար գսեին. Սուրբ, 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 ամենագալ Տեր Աստված, որ էր, որ է և որ պիտի գա։ Երբ գենտանիները փառք, բադիվ և կոհություն գտային անոր, որ գնստեր քահին վրա, անոր, որ գաբրի Հավիդյանս Հավիդենից, 24 երեցները գինային քահին վրա նստողին արչև և գերգրբակեին անոր, որ Հավիդյանս Հավիդենից կաբրի։ Անոնք իրենց բսակները գտնեին քահին արչև ու գսեին։ Ով մեր դերը և Աստվածը, արժանի ես, փառք ու բադիվ և զորություն առնելու, որովդև թունը ստեղծեցիր ամեն ինչ, քու գամքովդ ստեղծվեցան և քոյություն ունին փոլորը։ Փառք քեզ, Տեր Աստված մեր, ամեն։